Գալիս է մի պահ, երբ քեզ համար ամեն ինչ այնքան մեկ է դառնում։ Կարծես կյանքը կանգնած լինի։ Ոչ ցավ ես զգում, ոչ հիասթափություն, ոչ նեղանում ես, ոչ էլ ինչ-որ բան ես սպասում։ Ու մտածում ես, տեսնես ինչից եղավ։ Գուցե նրանից, որ շատ ես տվել այնտեղ, որտեղ ոչինչ չի վերադարձվել։ Մարդկանց համար մի ամբողջ օվկիանոս ես անցել, որ օգնես, իսկ նրանք մի ջրափոս չեն անցել քեզ համար։ Դու լսել ես նրանց լռությունները, զգացել նրանց ցավերը, բայց քո լռությունը ոչ ոք չի նկատել։ Ու հիմա ներսումդ դատարկություն է։ Թվում է ուրախանալու հազար պատճառ կա, բայց ոչինչ չի ուրախացնում։ Կարծես հոգիդ պարզապես հոգնել է ու գնացել մի փոքր հանգստանալու։ Բայց մի օր նա կվերադառնա, ավելի զգույշ, ավելի ուժեղ, ու դու կհասկանաս, չես կորցրել քեզ։ Պարզապես առաջին անգամ ընտրել ես նաև քեզ։